ինքներդ։ Հա, լավ, հիմա ինչ ասեմ։ Հա, ուզում եմ ասեմ, միացես բան ասեմ։ Հիմա ուզում եմ ասեմ, կարող է գա մի վիճակ, ես էլ որտեվ ամեն ինչ պետքա փորձել այս չարիքից ազատվելու համար։ Ասում եմ նորից ճանապարհ ասեմ։ Ես հիմա ասում եմ թո ժողովուրդ, հա, ասեք մի օր դեմա ամառը։ Ասեք հիմա իրանք է շատերը, ասեք փողեր չունեն այդ հանցովա բովա հանդիստանա։ Թո այնն օպերա, ոնց որ 88 թվին էին անում, 89 թվին, 90 թվին։ Հելեն օպերա հունիսի 1-ից, այդ որ Քիշնեւում պետք է հանդիպեն այդ վարդվանից։ Հիմա իրանից կոչ եմ անում, ուրեմն հիմա ուրեմն ուրիշ տեղեր էլ որ խոսամ կոչ եմ անում։ Ասա, կոնկրետաս։ Ես էլ կեթամ էլ կտեսնեմ ինչքան մարդանդ է հավքվում։ Եթե տենամ դա հերանկարային է, ես կեթամ Սերժի Վախտասի գալու եմ շենքը գրավեմ, բան ծաղկե փնջով կամ բենզին շով կախված է Սերժի պահվածքից։ Հիմա նույնը Նիկոլի հանդեպ, ես նա չի, ես ինքս խնդիր չունեմ, հիմա ինձ խփեն, կտանեն բանտ, կժանոս թե կկրեմ հիմա երկրորդական այդ նոր չի։ Դուրս ես գալիս։ Չէ, հիմա դուրս չէ, 100% ես պետք է նախել եմ ժողովի տենամ, ախր ես որքան գեղեցիկ չեմ կամ Սարսի Դավիթը որ մենակով ենք կրել։ Բայց դե ո՞նց արեց։ Նախ նշդեը մենակ չի արել, նշդեը գնացել է, ոչ, նշդեը գնացել է Սյունիքում, այդ մի 4-5000 գյուղացիներով զորք հավաքել։ Սյունիքում, չէ, Սյունիքում ես կարամ։ Ես կարամ Սյունիքում կազմակերպեմ։ Նիկոլը նորից ոտը չկարնա դնի Սյունիք, բայց քանի ինքը մնում է վարչապետ։ Ասա, որ ինձ ասում է Շանթին կանչինքը, ինչ ասում է լինում է։ Ասա։ Չէ, դե հիմա եթե այդ ձևի ասենք, ես չէ, եթե Իրանը որ վերելա, իր հանձնարարությունը միջև չավարտի, նա մնալու է իշխանության։ Միակ ձև կա, որ ժողովուրդը կամք դրսևորի, բայց դա էլ ես որ ասում եմ ժողովրդին, դա ռեալ չի, մեր ժողովուրդը 1000 տարի է եկել կողքի գյուղը գրավել, նա իր համար վարուցանքին ա եղել։ Այն որ ասում եմ, մենք մեր ճշտամու առաջ կտրող ենք, Գևոր Քսարյան ասում է, եկեք ասում եք կռի որ եք ասում, այն մենք ճշտամու առաջ, մենք մեր վարուցանքին մարդ ենք։ Այս ազգը տենց է, հետո գալի այդ վարուցանքին էլ է տեսնում թուրքը կամ ռուսը կամ գերմանացին էական չի։ Ինչը այն ուրեմն չի, ի՞նչ է, ի՞նչ ազգերտ։ Հիմա ձեր լեսարանը ես ինչքան գիտեմ, ամենաընդդիմադիրն է, էլի Հայաստանում։ Թող ինքը մոռանա քոչանական լեսարանը, սերժական լեսարանը, թե ինչա։ Ինքը Նիկոլնա, կասեք կարևորը Նիկոլնա։ Չէ, Շանթի չէ։ Իրա խնդիրը վաղվանից պետք է իրանք դառնան, ոչ թե քոչանի լեսարան սերժի, այլ ընդեմ Նիկոլի։ Ու ի՞նչ պարտադիր է, որ ասեք քոչարը չի գալիս։ Բայց ես կարծում եմ Նիկոլի են ավելի շատ, չխալես։ Դե ես իմ դերը չէ, չէ։ Ես կոնկրետ բոլոր ընդեմ Նիկոլ չեն, այդ մի բան է։ Կոնկրետ գործունեությունը ու մեջ ուժը տեսնում որ կարող է վռնդի, ես այդտեղ ես ընդեմ Նիկոլի եմ, ու մեջ տեսնում եմ պայքարի բան, ես հնարավորություն եմ տալիս, շատ իմ պայքարը այդպեսին է։ Հիմա այդ փուլը տեսնում եմ, նա է ուժը նա կարող է, նա է մոբիլիզացիան, նրան է մոբիլիզացիան։ Գնալես, բայց կարիբեն է հելը, հա, բարկաբեկ է ինձ ասել իր երեխեն բան, չգիտեմ Մեսյանին, հա, կարգեբեն է, չէ, այդքան տականք է, որ մարդու հերու տղու մեջ, վեկանեն ժողովրդի մեջ վարվա, այդքան պորնիկ տական կարոց է, այդքան ծայրայղության ոնց կարող է մարդու վրա, այնես երեսին տես բան ասել, ուրեմ են ձևի են կեզ ասել, որ դու հավատացեի մերեսին տես բան ԿԳԲ-ն է։ Բայց ասեմ, ոչ եմ ասի առողջապահություն։ Ընկեր, ԿԳԲ-ն այդ գործերով։ Անժելա, լսի, ԿԳԲ-ն այդ գործերով զբաղվում, հո գրողների միությունը չի զբաղվում։ Կարող է կարմի խաշնա զբաղվում։ Այդ պաթոլոգիա է։ Ընկեր, ԿԳԲ-ն այդ աշխարհ ԿԳԲ-ի վրա ծայրահեղության։ Դա սովետովա քանդեն, որ դու ասում ես Ամերիկան, ցերունա քանդեն, թե մի հատ ասեք բժիշկ։ Ճանապարհ դու Չեմ հատ հարցից պատասխանի, սովետովա քանդեն, կարող է տանգեր ու սամելուտներ եկեր ռմբակոծել են քանդվելա։ Չէ, հատուկ ծառայություն։ Հա։ Հատուկ ծառայություններն են քանդը, որտեվ այդ գործով ինքնեծայրայությունը գիրքը ամեն ինչ ինչ խոսում է։ Ես էլ ասում եմ, դու ԿԳԲ-ն է կարող։ Եթե որևէ մեկը ԿԳԲ-ի մակարդա մասին պատկերացում չունի, ինձ ոնց որ ես, նա իրավունք չունի ու նաև դա անբարոյականություն է, որ հայրենիքի մասին խոսա։ Լինես դու թե որևէ մեկը, ԿԳԲ-ն ամենավիժված կառույցն է, որը պաշտպանել է Նիկոլ Փաշինյանի անվտանգությունը իր 30 տարում, աճեցրել է որպես Նիկոլի պես դավաճան տականք ու բերել է իշխանության, դա ԿԳԲ-ն է։ Իսկ այդ քու ձեր այն միշիկը հելավ ասեց օմեգա անունով, այդ ընդդիմադես ձեր լսարանի օմեգա, օմեգա անունով Արադ Միրզոյանը դոկումենտը տելիզով ցույց տվեց, որ ԿԳԲ-ի ագենտ է։ ԿԳԲ-ի ագենտները ֆրտրան ասին Թուրքիա ագենտ է։ Ոնց որ ժորտին էի շտեղ դնես, փաստ կա որ ԿԳԲ-ի թուղթաստորակը, ասում են չէ, բանի Թուրքիայի ագենտ է, լավա չեն ասում, Հուսեյն Կորեայի ագենտ է, օդի մեջ մեր կա պարանոց
ինչա թե կագեբեից հանեք ու դարը, իր կագեբեի տականկությունները վրից մաքրելու համար, ասում եք Թուրքիա ագենտ է։ Չէ, մոլդավական ագենտ է, մի հատ էլ տենց ասեք։ Կամ էլ Գագաուզիայի ագենտ է, կամ գնչուական։ Ասում եմ, ընկեր, բաց այդ ցույց են տվել կագեբեի ագենտը, դու ֆրանսի ասում ես, Ժորդինը իշտեղ դրած, ասում ես Թուրքիա ագենտ է։ Դա դոկումենտը ցույց են տվել, որպես կագեբի ինքնին հատկած չի արել։ Դոկումենտը ցույց է տվել, որ Թուրքիա ագենտ է։ Հա, հետո դոկումենտը ցույց է տվել, որ կագեբեի ագենտ է։ Դրանք չի Թուրքիա ագենտ է։ Դոկումենտ ցույց չի տվել, բայց շարը արել։ Ընկեր, շարը արել։ Էդի նույն կագեբեն 1-1 հետ սեքս անում, վեկալում են սեքսի դրվագիտություն տալ, հետո ասում են՝ «Նայ, հա, մի հատ էլ թե չէ Գալուբոյը կցույց տանք»։ Բայց այդ մարդը ոչ Գալուբոյ սեքս արել, ոչ բան նորմալ սեքս արել։ Այդ կագեբի տեխնոլոգիաներն է, սա ինչ եմ ասում, որ այդքան մի պաշտպանեք, հետո չէ կարին կագեբին արդարացնեք, ասում դե լավ դավադրությունների տեսության, չէ կագեբեն հենց դավադրություններ ստեղծելու կարույց է։ Հատուկ ես ասեմ, ո՞նց ազատ։ Հատուկ ծառայությունը ընկեր, դիտես կիա կոչում հատուկ, որ ինքը հատուկ իրավունք ունի անբարու բաներ անի թաքում, բայց օրինակ ԵՎԴ-ն իրավունք չունի, որտեղ հասարակությունը անբարոականացնում են։ Հիմա կագեբեն իր ծառայութին կտմա, ասում է պաշտ ունես վեկալ, արի ես քեզ անբարոական ձևեր սովորեցնեմ, մարդու չասես, որ իշխես քուշերջապա, ու սա է հատուկ քայլերը հանել են հաջորդի վրա, այն տարածի հաջորդին անբարոականացրել են։ Ну իմ այն մենք բոլորս դժգոհում ենք թեքիա մեր հայ ժողովուրդը այսքան անտարբեր։ Բայց քիչ որ հայ ժողովրդի այս ժամանակվանից անբարոյական անին հանձնել։ Այո։ Ասում եմ, չասեցի ապրես, բայց չասեցի։ Ես կակեմեն ուր է ժամանակ։ Ասում եմ, դու մեր ազգային նկարագրի մասին ես խոսում։ Կարող ես հետ քիչ խորենացի հաստել։ Դե խորենացի։ Այո, խորեն։ Համար մի ժամ ասում եմ, սովետի վաղ, սովետը հենելով սեփական շահերից ինքը դաստիարակեց որոշակի բարոյական արժի համակարգ։ Էդ էլ էս 30 տարում կագեբեն ասում եմ փչացրեց հենց Մոսկվայի ցուցումով։ Ես արի 70-ականի որոշակի բաներ ձևավորում։ Այդտեղ կագեբեն բաներ, հետո 30 տարի կագեբեն։ Կագեբեն ձևավորում էր այն ինչը, որ սովետին պետք էր։ Հայրենասիրության բրով։ Հետո կներեք, հետո երբ որ Թուրքիան մտավ ՆԱՏՕ, արդեն մեկ չի ասում։ Այո։ Դելա, չէ, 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 մենք ամփոփում ենք, ամփոփում ենք։ Դե ամփոփում ենք, ասում ենք ճանապարհը կարդեն 8 անգամ հարցրեցին։ Ասում եմ, որ եթե ժուրտը ունի արժանապատվ ազգային, ամարտկային կարող է ունի, իր ամեն մեկ իր ձևի ունի։ Եթե ազգային արժանապատվությունը նվաստացած ազգում իրա, թող հունիսի 1-ից 3 ամիս ամառը, պարտադրի բոլորը հենց հունիսի 1-ին գան, մեկը գիտեմ, որ չեն գնա։ Բայց այդ ամիսներին ես էլ շուշուտ կետամ օպերալը տեսնեմ, ինչքան մարդ է գալիս, որի ազգային արժանապատվությունը վիրավորված է, ու ինչքան մարդ է գալի, որ տենա Նիկոլինուս մատապալի։ Ես էլ կտեսնեմ հլը այս ազգը իրանից բան ներկայացնում է, ազգը չէ, ազգ չէ, ժողովուրդը։ Շանս ունենք թե չունենք, դի հասկանանք։ Հա, բայց մենք պետք չէստենք, բայց նորից եմ ասում, էդի մեջ չի որ ասենք, հա ուրիշ բան, ասենք ընդհանրեք սա երկիրը կործանի, չէ, ասել է, որ ասել է 2-3 տարում կարող է կործանի։ Հետո ասենք եթե այդտեղ Փարիզում միած Սողոմոն Թելիրանի պես մեկը դրան խփի, մեկ Էրդողանին խփի, մեկ Ալևին, հետո լինեն կենաց ասեն էլի, հա։ Իրանց բանը Լոս Անջելոսում ասեն, էսի կոչենք Լոս Արմենիոս, էսի կոչենք Սևանա Լիճը, չգիտեմ ինչը։ Բայց գնան իրանց երեխեքտերս կի իրանց բանիտեղ չդնեն, գնան են տատի հայրը չեմ հասկանում։ Պիտի դուրս գանք պայքարենք։ Հա, եթե ունեն ազգային արժանապատվություն, ես էդ եմ ասում, այն ժամանակ ես կտեստեմ հլը ինչ կա ու գնանց չի, որ սրան հրապես հելեմ վերջում եթամ տուն։ Եթամ դուզ մի անգամից երկու տեղ կա վերցնելու, կետամ կվերցնեմ, կպրծնի կետա։ Շնորհակալություն, որ հետևում էիք մեզ, հիմա մենք դեռ եթերում ենք մի քանի րոպե, մնացեք մեզ հետ, քիչ անց եթերում կլինի Էլյանորա Մանազյանը։